Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Պապիկյան, հարցս վերաբերվում է ատեստացիոն համակարգին։ Ընդհանուր առմամբ զինված ուժերի վերաբերյալ որոշումներ ընդունվում են իրավիճակից ելնելով, բայց ազգային անվտանգության ռազմավարության բացակայության այս նոր իրավիճակի պայմաններում մի քիչ մտահոգիչ է, որովհետև նաև հիմնավորման մեջ որոշակի նաև հաշվարկներ անհրաժեշտություն ունեն, բայց ատեստացիոն համակարգը անհավասար պայմաններ է ստեղծում բանակում, ինչ առումով, օրինակի համար ասեմ, որ երկու համապատասխան պաշտոններ հավասարաչափ հրամանատարը մեկը հանձնում է, մեկը չի հանձնում եւ չհանձնածի գումարտակը օրինակ ավելի լավ վիճակում է գտնվում կամ հրամանատարը հանձնում է, բարձր աշխատավարձ է ստացում, չնսեմացնելով հրամանատարների իհարկե դերակատարությունը, բայց իր ենթականները, մանավանդ առաջի գծում գտնվող, պայմաններ չունեն, ժամանակ չունեն նախապատրաստվելու եւ պատրաստ չեն։ Հիմա հարցս, ներողություն, հիմա ավարտեմ։ Այդ դուք ատեստացիոն նաև այդ բանի մեջ, ընթացքի մեջ ընդգրկված եք եւ ատեստացիայի անցկացման արդյունքում ինչ որոշում է ընդունվում, որովհետեւ դուք էլ կարծեմ հանձնաժողովի նախագահ եք, բարձր սպայական կազմի։ Նկատի ունեմ որակավորման արդյունքում որոշումը ո՞րն է։ Կոնկրետ հարցը դրան է։ Որոշումը հետևյալն է. X զինծառայողը, բարձրաստիճան սպան, եթե ստացել է բավարար, լավ կամ գերազանց գնահատական, որակավորվում է լավ, բավարար եւ գերազանց, որի արդյունքում ստանում է համապատասխան բավարարում։ Այսինքն ատեստավորման նպատակը տվյալ զինծառայողի որակավորումը հստակեցնելն է տվյալ ժամանակահատվածում, այսինքն 3 տարի ժամկետով։ Արձագանք։ Պարոն Պապիկյան, ատեստացիայի հիմնական նպատակը պաշտոնատար անձի համապատասխանությունն է իր պաշտոնին։ Զինված ուժերում ընդունված է եղել եւ կար, որ որակավորման արդյունքում որոշումները հետեւյալն են. համապատասխանում է զբաղեցրած պաշտոնին, չի համապատասխանում կամ արժանի է առաջխաղացման։ Որքան ես գիտեմ, որ որակավորման արդյունքում նշվում է ձեր մոտ, որ արժանի է, որակավորվել է դրամական բավարարում ստանալու համար, ինչը ատեստացիայի սկզբունքներին չի համապատասխանում։ Ես կարծում եմ, որ դրա ելքը զինված ուժերի համալրման ընթացքը ավելի բարձր մակարդակի բարձրացնելու ելքը ոչ թե ատեստացիան է, ատեստացիայի, ձեր չագերտներով ասած ատեստացիայի արդյունքը դասային աստիճանների շնորհումն է, օրինակ դուք ասում եք գերազանց, լավ, բավարար։ Իսկ զինված ուժերի համալրման դրական ելքը դա բազային աշխատավարձի բարձրացնում է բոլոր կատեգորիաների համար։ Շնորհակալ եմ, պարոն Օհանյան, այս հարցով մենք էլի ենք առիթ ունեցել խոսելու։ Ես հասկանում եմ, որ նախկինում, քանի որ ատեստավորում եզրույթը ենթադրել է այն, ինչ դուք հիմա բարձրաձայնեցիք, ձեզ համար սա խորթ է, որ մենք ատեստավորման այս համակարգում դիտարկում ենք ֆինանսական բավարարումը եւ բնականաբար ձեր մտքում դրանք միմյանց հետ հակասության մեջ են մտնում։ Իրականում պետք չի դրանք իրար, պետք չի միմյանց հակադրել։ Եւ եթե իմաստն է նա, որ ատեստավորում այլ անվանում ունենա ու դրանով կյանքը կփոխվի, կարծում եմ ուղղակի դա կարա տեխնիկական գործողություն լինի, ինչը ոչինչով մեր կյանքը չի փոխելու։ Շնորհակալ եմ։